կարծում եմ մեր հայրենակիցների համար էլ առավել քան հստակ է, որ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը եւ Հայաստան դաշինքը տարբեր ուժեր են։ Կարծում եմ նաեւ այդքան շատ ինձ հնչեցված հարցադրումները մեկ քաղաքական թիմում լինելու, այնուհետև այլ քաղաքական թիմում լինելու հենց դրա փաստական տվյալներ։ Բայց մի հետաքրքիր հանգամանք նշեմ։ Այո, ես տեսնում եմ, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության, խմբակցության կազմում կան անձինք, որոնք եւս այլ քաղաքական թիմում ընդգրկված եղել են։ Մի հռետորական հարց հնչեցնեմ. իսկ ձեր նախորդ քաղաքական թիմից ձեր մասին դրական դիրքորոշում կներկայացնեն, թե ոչ։ Օրինակ, որ խոսվում էր այլ քաղաքական թիմի մասին։ Հիմա ես տեսնում եմ, շատերը ներգրավված են եղել Լևոն Տեր-Պետրոսյանի, այսինքն Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի առաջնորդած քաղաքական թիմում։ Արդյոք ձեր մոտ որևէ նվազագույն հարգանքի կարմիր գիծ պահպանելու կարողությունը կա, թե ոչ։ Կարծում եմ հանրությունը դրա պատասխանը գիտի։